այս փուլում փորձում են բոլոր հնարավոր միջոցներով պաշտոնականի վրա շոխ գցել, ինչի արդյունքում, ժողովուրդ ջան, դուք սկսելու եք չհավատալ ոչ նրանց, ոչ պաշտոնականին, ու սկսվելու է իրանց երազած քաոսը, որտեղ քաոսը կառավարողներին արդեն շատ լավ գիտեք, կամ ումա ձեր տալիս քաոսը, դա էլ լավ գիտեք։ Նրանք դա նոյեմբերի 9-ից անընդհատ անում են, անընդհատ ուզում են վերածեն քաոսի։ Իսկ մենք պիտի փոխարենա ամուր կանգնած մնանք, չտրվենք դրան, որովհետև դա կնշանակի, որ արդեն վերջ մենք պատկանում ենք իրանց, ինչ ուզեն կանը։ Սա էլ մի կողմ, սա ինչ վերաբերվում էր այս պատմությանը, ու եթե իմ հետ ընկերները, ովքեր որ, բայց ես այդ պահին չէի կարող այդ լարված իմ անելիքների մեջ մի հատ էլ իրանց առանձին գրել, որ տեսեք սենց բաներ կա, ժամանակը չի երիկում, ես լարված աշխատում եմ, ու իմի ջայլոց ժողովուրդ ջան, ասեմ, որ դուք էլ պիտի ինձ օգնեք, էլի, գոնե այս թեմաները ըմբռնելով ու ավելորդ հարցեր, ավելորդ բաներից մի քիչ այս կողմ կանք, արդեն սկսենք ինքնուրույն էլ դալ, որովհետև ինչ է ստացվում, մենակով, ուղղակի ես էլ ունեմ իմ կյանքն ու կենցաղը, դուք ինքներդ էլ կարող եք գտնել, ձեր համար հասկանալ, որ ախր որը որի հետ է, փորձել այդ մազերիկաները հավաքել, սկզբում բարդ կստացվի կամ չի ստացվի, բայց հավատացեք քիչ-քիչ կստացվի, որովհետև ես իմ կենցաղից կտրվում եմ, իմ ես էլ ունեմ, չէ, իմ հազար ու մի տեսակ հարցերը, ի վերջո ունեմ բուլդուզերի հարցը, որը մինչև իմի չեմ հասնում, ուղղակի ֆիզիկապես չեմ կարում կիսվեմ, արդեն առաջ գցեմ, փորձեմ առաջ գցեմ գործողությունները, որովհետև պիտի կազմակերպվի, չաստից մասնագետ կա, միասին գնանք, տեսնենք, գնումա անենք, ցարքենք դա նվիրատվություն թղթերով բոլորիս կողմից, ու այդ որպեսի հարկ, տուրք եւ այլն չլինի, ու նվիրատվությունը լինի ՊՆ-ի անունով, գնականն իր տեղը, սա երկար աշխատանք է, որը պիտի կենտրոնանաս դրան։ Ես ոնց ես, չէ, սիրով ցավները տանեմ, սիրով պատրաստ եմ ծառայել ձեզ, բայց մի քիչ ավելի բարդ բաների շուրջ, էլի, ոչ նմանատիպ բաների շուրջ, խնդրում եմ ձեզ։ Հետո իհարկե տարածվում է այն թղթերը, որոնց մասին այսօր ազգային ժողովում քննարկվում էր, ուրեմն, այսօրվա ազգային ժողովում քննարկված է, ժողովուրդ ջան, որպեսի հասկանալի լինի, ես էլ քաղաքական տերմիններ կան, որ ես ինքս էլ չեմ հասկանում, ու հասարակ, մեր պես հասարակ շատ մարդիկ շատ բառեր չհասկանալու պատճառով սիտուացիաներ չեն ըմբռնում, ուրեմն այսօր վանը կոչվում է կեղծ օրակարգ, այսինքն այսօր ազգային ժողովը կարող էր աշխատել իսկական նպատակային իր գծած սցենարով ու լիներ ավելի արդյունավետ, բայց նման թեման եկավ մեր բոլորիս շնորհիվ, մտավ ազգային ժողով, ու այս ժամանակը տրամադրվեց դրա մասին խոսելու, սա կոչվում է կեղծ օրակարգ, այսինքն ինքը ճիշտ գծի տակ չի, ինքը կեղծ է, կեղծ առաջացած թեմա է, որով որ խոչընդոտվում է ազգային ժողովի բնականոն աշխատանքը, հասկացաք, ու կեղծ օրակարգի հովանավորը Միշիկն է, ախր դա ընդհանրապես ամոթ է, ժողովուրդ ջան, այդ մեկ արդեն չի կարելի, Միշիկը քցել է, որ Նիկոլը հող է տալիս, ու դուք ասում ընկել եք բաների մեջ արդեն, այ տեսնում եք, որ դուք արդեն այն սկզբի ժամանակները, որ ասում էի մի նայեք այդ կանալները, ասում եք, դե մենք գիտենք, որ սենց չի, մենք նայում ենք, ոչինչ, այսօր արդեն սկսում է ինքը իր կոնկրետ արդյունքը ցույց տալ հենց ձեզ, հենց ձեզ, այ իմ նախորդ եթերից վերածած խոսքերը հիմա կարող եմ նորից օրինակ բերել,
Երբ որ տարածվում է քես լուրը, դու նայում ես անգամ, եթե չվերաբերվես ոչ մի կերպ, միևնույնն է, գոյություն ունի տեսողական հիշողություն, գոյություն ունի մկանային հիշողություն, հասկանում եք, ու ինչի ամենաշատ հենց գիշերը տարածվում, դե հայտնի պատճառով դրսերն են նայեն, ու հետո գիշերը մարդը գտնվում է ոչ լիարժեք ֆիզիկական արթուն վիճակում, մի փոքր իրականությունից կտրված է, ինքը չի նայում մեքենայից, իր ուշացույցը չի շեղվում, հասկանում եք, ինքը ինչ որ սիգնալ, ես չգիտեմ, սա բաների մեջ է, իր օրգանիզմը արդեն փորձում է հանգստանա, ռելաքսի ենթարկվի, ու այդտեղ արդեն մտնում է այս տերորը, մեկ իրականությունից կտրված, փակված ենք լինում մեր տան սենյակում, ու իհարկե դա սկսում է ազդել, անգամ նյարդայնացնելու տեսքով են, որ ուզենաս ամբողջը, ասես ռատներդ քաշեք, սուտ եք ասում, մեկա, եթե մենք նայում ենք մինչև վերջ այդ սուտը, ինքը 99% կարահելնի, 1% մնա մեր տեսողական հիշողության մեջ, մեր մկանային հիշողության մեջ, մեր մտավոր հիշողության մեջ, մտքային, երկրորդ անգամ որ նայեք, 1% էլ կավելանա, կգումարվի ձեր մեջ, ներսում, մտքի մեջ, կգումարվի այն նախորդի տեսածի հիշողությունը, ու այսպես կգա մի օր, որ դուք կնստեք, կասեք, մի րոպե, էսի մեր Նիկոլը, էսի այն միշիկը, ում որ գիտենք, որ սուտա, արա, բայց ախպեր, կարող է ճիշտ ասում, այսպես բաներ, այ հենց այդպես են ենթարկվում մասսայական գիպնոզին, լրատվական տերորին, դրա համար այդ պատճառով խնդրում եմ ձեզ, ձեր մոտից անջատեք այդ ալիքները, մի նայեք, թեկուս հաճույքի համար, թեկուս կներեք արտահայտչյանս կայֆ բռնելու համար, մի նայեք, ես կնայեմ ձեզ կասեմ, որովհետև ես գիտեմ ինչքանին ենթարկվեմ, ինչքանին չէ, ինչ գիպնոզների ենթարկվեմ, ինչ չէ, ես դրա մեջ 20 տարի եմ աշխատում, գումարած բացի աշխատանքս միշտ ուսումնասիրել եմ դա, նաև ամբողջ աշխարհում, թե ինչ է իրանից դա ներկայացնում, այսինքն եթե մենք օրինակ գտնվում ենք Ռուսաստանի ազդեցության երկրում, շատ թեմաներ որ կապված են Ռուսաստանի հետ, մենք հակված ենք կարծել, որ Ռուսաստանն է ճիշտ, այսինքն օրինակ սկսվեց ռուս-ուկրաինական պատերազմը, եթե մեր մոտ գալիս է այս կողմից ալիքը, մենք հակված ենք հավատալ, որ Ռուսաստանը ճիշտ է անում, Ուկրաինան սխալվում է, բայց եթե մենք գտնվենք ուկրաինական ազդեցության լրատվականի մեջ, մենք հակառակը կմտա, հասկանում եք ինչի մասին է խոսքը, ու այսպես հիմա մեր երկրի ներսում այսպես բաժան վիճակը, սրանք անընդհատ փորձում են ճնշում գործադրել հայտնի նպատակների համար, հայտնի նպատակները իրականացնելու համար, այստեղ միշտ չի որ արդյունավետ կարագործի, որովհետև այստեղ բանակ չի աշխատում նպատակային գաղափարով, որ սրանց պիտի միշտ մերժել, այստեղ հանրությունն է, հանրությունը մենք բոլորս ենք, իսկ սրանք աշխատում են հենց դրա համար, պետք է ուղղակի իսկապես